Բարի երեկո, եթերում դիալոգ հաղորդումն է, ես Ռուսուդան Գվարամաձեն եմ։ Իններորդ հալիքի եթերում պետք է ամփոփենք 2020 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Համաճարակային իրավիճակից ելնելով, այսօր տաղավարում միայն ես եմ, իսկ մեր հյուրերի հետ կկապնվենք հեռավար կապով։ Քանի որ ընտրություններից հետո քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների եւ տեխնատուների մի մասը անցել է ինքնամեկուսացման, մյուսը կարանտինում է։ Նրանցից ոմանց մոտ հաստատվեց կորոնավիրուս, այդ իսկ պատճառով անվտանգության կանոնների պաշտպանմամբ հերավար կարգով կլսենք նրանց կարծիքն ու գնահատականը։ Նախնական տվյալների համաձայն կարելի է ասել, որ խորհրդարանական ընտրությունները սանց խճավախքում ավարտվել են։ Երկրորդ փուլը չի անցկացվելու։ Քանի որ մեծամասնական երկու ընտրամասում 60%-անոց բարիերն անցել են, արդյունքում նշանակավոր փոփոխություններ չեն ներառվի։ Իշխող կուսակցությունը մեծամասնական կարգով էլ հաղթեց ընտրատեղամասերում։ Այդ մասին այսօր կխոսենք հասարակական սեկտորի եւ քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Ավանդաբար, վրացական երազանքի իշխող կուսակցության ներկայացուցիչները մեզ հետ չեն կապնվում, սակայն արդեն հաղթանակ տարած, բայց դերևս տեխնացու համարվող Անտոնո Բոլաշվիլին խոստացավ, որ ինքնամեկուսացման ժամկետն անցնելուց հետո Հավարում կմիանա մեզ, իսկ մենք մեր հերթին սիրով կընդունենք ու պատրաստակամություն կհայտնենք նրա հանդեպ։ Մինչև ընդդիմավոր կուսակցություններից մեր հյուրերին ներկայացնելը, ուզում ենք առաջարկել սյուժետ, խախտումներ, որոնք մեր նկարահանող խումբն ու դիտորդները, ինչպես նաև հասարակական կազմակերպություններից ու քաղաքական կուսակցություններից նկատեցին հենց քվեարկության օրը։ Սյուժետից հետո կլսենք զրույցը։ Վրաց երազանքի ագիտատորները ընտրողների նկարները պարունակող ցուցակով 9-րդ հալիքին հանդիպեցին գրեթե բոլոր թաղամասերում։ Իշխող կուսակցության աջակիցները ձայներ հավաքելու համար ներկայացող ընտրողներին նշում էին։ Մարդիկ ցուցակներ ունեին Վալեում, Ադիգենում, Ախալցիխեում եւ մունիցիպալիտետի գյուղերում։ Իշխող կուսակցության աջակիցներին ընտրամասերի մոտ նկատել են բոլորը, բացի իշխող կուսակցության մեծամասնական պատգամավորից Անտոնո Բուլաշվիլին ասում է, որ նրանց մասին ոչինչ չի լսել։ Ընտրողների ցուցակը պահանջելու իրավունք ունեն բոլոր ընտրական անհատները, այսպես է արձագանքում 37-րդ Ախալցիխեի ընտրատեղամասի կոմիսիայի ղեկավարը անձանց ցուցակներով հսկումը։ Թիագավաշելին ասում է, որ օրենքը կխախտվի միայն այն դեպքում, երբ ագիտատորները նկարներով ցուցակներից բացի կունենան նաև ընտրողների անձնական համարները։ Կառավարող կուսակցությունը ագիտատորներից բացի ընտրամասերի մոտ թողել է նաև սեփական սկզբնատարերը։ Ասպինձայի եւ Ախալցիխեի ընտրատեղամասերի մոտ ԿՕ տարերով գրել են։ Ներկով արված գրությունը ընդդիմավոր կուսակցության ներկայացուցիչները համարում են օրինախախտում, բողոք են գրել եւ կորքով ծածկել։ Ախալցիխեի Սակրեբուլոյի գործող անդամ Համբարձում Բաբոյանը ընտրատեղամասում գտնվում էր դիտորդի կարգավիճակով։ Ազգային շարժման ներկայացուցչի հայտարարության համաձայն պատգամավորը հանձնաժողովի անդամներին հանձնարարություններ էր տալիս, ինչին հետևեց ընդդիմության բողոքը։ Ամ քալակելի վար, կացի, մովիդա, դա միվես ալմե, ով վիլապարակես, սոմքուրատ։
Ադիգենի գյուղ Արալում ընտրողներից մեկին քվեարկելու իրավունք չեն տվել, պատճառը նրա աշխատավայրն էր։ Ստեփանե Տատալաշվիլին Բակուրյանի հյուրանոցներից մեկում է աշխատում, որը պետք է ընդուներ COVID հիվանդներ։ Սակայն վերջին վարկյանին զբոսաշրջության ազգային վարչությունը պայմանագիրը չեղարկել է և անձնակազմին տվել համապատասխան զեկույց։ Սամսխեի ընտրամասում մի քանի ընտրատեղամասերում գրանցվեց օրինախախտում, երբ ընտրողը բաց բյուլետենով էր դուրս գալիս, իսկ սրանով խախտվում էր փակ քվեարկությունը։ Այս պատճառով բազմաթիվ բողոք գրվեց, սրանցից մեկը Ադիգենի համար առաջին ընտրատեղամասն էր։ Թվարկածներից բացի դիտորդները ընտրամասում բազմաթիվ խախտումներ են նկատել և բողոքներ գրել, անձնակազմը խախտումները դեռևս չի քննարկել։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հյուրերին Եվրոպական Վրաստանից մեզ կմիանա Զուրաբ Սադաթիերաշվիլին և ազգային շարժում կուսակցությունից Դավիթ Հաղալկացին, իսկ փոքր ուշ կմիանա նաև Բեսարիոն Փոփխաձեն մեր Վրաստան հանդուրժողականության դաշինքից։ Ողջույն, շատ շնորհակալ ենք ժամանակ գտնելու և միանալու համար։ Սկսենք։ Ինչպես եք գնահատում ընդհանրապես ընտրությունները, ինչպես կանվանեք, ինչպիսի ընտրություններ էին 2020 թվականի խորհրդարանային ընտրությունները։ Պարոն Զուրա, սկսենք ձեզանից։ Ընտրությունների դեմոկրատության հանդես էր, փաստնայինն է, ինչ տեղի ունեցավ։ Պետական կառույցները հնարավորինս փորձեցին անիմաստ դարձնել և գործընթացները փոխել։ Ինչ նկատի ունեք, ավելի հստակ որ ասեք։ Ընտրությունները չարտահայտեցին մարդկանց ցանկությունը, բոլոր ընտրամասերում կային մարդիկ, ովքեր ցուցակներով էին, հսկում էին ընտրամասերն ու այլն։ Գրեթե բոլոր ընտրամասերում բազմաթիվ դեպքերում ձայները կորցվեցին։ Կարծում եմ, որ այս ամենը մասշտաբային էր, ոչ միայն մեր տարածաշրջանում։ Պարոն Դավիթ, դուք ինչպես կգնահատեիք, փոքր ուշ կանդրադառնանք խախտումներին, բայց ձեր կուսակցությունն ինչպես կգնահատի խորհրդարանային ընտրությունները։ Իհարկե ոչ լեգիտիմային և սա ուղիղ խմբայինների կողմից անցկացված ընտրություններ էին։ Դրսում կազմավորված փողոցային հմտությունները, նրանց հետ էին նաև հաստատությունների ներկայացուցիչները, փակագծերով ասած, սա դեմոկրատական միջոցառում էր։ Ընտրատեղամասերից դուրս գտնվելու իրավունք ունի ցանկացած անձ։ Ինչպես կարող է կապել միմյանց, թե կուս գողերի աշխարհի ներկայացուցիչների դրսում գտնվելը կամ ինչպես էր սա գործում ընտրողների վրա, ինչպես կարող էր ազդել սա ընտրողների ցանկության վրա, որը փակ և պահված պետք է լինի։ Նրանց ընտրատեղամասերում հայտնվելու նպատակը ընտրողներին վախեցնելն էր, հաճախ նաև նրանց ձայները գնելը, որի բազմաթիվ փաստեր ունենք։ Մեքենաներ էին նստեցնում մարդկանց գումար տալիս 50 կամ 100 լարի չափով։ Այս թեման լուծում էր մութ աշխարը։ Սա ընդունում են բոլորը, ոչ թե մեկ ընտրամասում, այլ սա կրել է մասշտաբային բնույթ։ Ինչ վերաբերվում է խախտումներին, պարոն Զուրամ, դուք անձամբ չեք եղել ներգրաված քվեարկության գործում, սակայն պարզ է, որ խախտումների մասին տեղեկություն դուք էլ ունեք, այնպես ինչպես ձեր կուսակցությունը։ Ինչպիսի խախտումներով էր ընթանում քվեարկության օրը։
Մի քանի տարի է ընտրություններն ընթանում են, ամեն ինչ շատ հեշտ է, կորչում է մի քանի բյուլետեն, տարիների ընթացքում սա տեղի է ունենում. Օրինակ ուղված անձնագրությունները. Ռուսուդան, ես ախալցիխեում դրանք չեմ ստուգել։ Օրինակ 31-րդ ընտրամասում եղել է նման դեպք, երբ մի քանի բյուլետեն միանման էին, որը արհեստականորեն էր, եւ այն անձանց ակտիվությունը, որը մեր շրջանում շատ բարձր էր, մատնանշում է վերոնշյալը։ Պարոնայք, քանի որ խոսում ենք խախտումների մասին, շարունակենք այս հարցը. Ինչ խախտումներ նկատեցին ձեր ներկայացուցիչները ընտրատեղամասերում կամ հարակից տարածքում? Ես գտնվում էի Վալեի 10-րդ ընտրամասում, երբ բացվեցին ընտրամասերը ժամը 8-ից այնտեղ էի։ Ես ինքս նկարահանել եմ եւ եթե չեմ սխալվում, ուղարկել եմ նաեւ ձեր հերոստանգերությանը, երբ այսպես կոչված դիտորդները գտնվում էին տեղում, իհարկե ցուցակներով, որտեղ կան նկարներ եւ որոշ տեղեկություն անձանց մասին։ Իմ հարցին, թե այստեղ ինչ եք անում, պատասխանեցին. Պարզ ասացին, որ նրանց ընտրողներին են հաշվառնում։ Երբ ես բացատրեցի, որ նա պետք է հետևի ընթացքին, նա շարունակեց նույն կերպ։ Մենք համապատասխան բողոք էլ գրեցինք, բայց փաստն այն է, որ մարդկանց հսկում էին։ Պարոն Զուրա, ցուցակների հարցը, որ շարունակենք, հետաքրքիր է ձեր կարծիքը։ Բոլոր ընտրամասերում ամեն տարի նկատվում են ագիտատորներ, հիմնականում իշխող կուսակցությունից, ովքեր ներկա բացակային նշում։ Սակայն եթե հարցին նայենք արդարադատության առումով, այս մասին խոսում են նաև իրավաբանները, որ սա չի խախտում օրենքը։ Ցանկացած քաղաքական կուսակցություն կարող է ցուցակով մարդ կանգնեցնել 25 մետր հեռավորությամբ և նա լրացնի ցուցակը։ Պարզ է, 25 կամ 100 մետրի մասին չէ խոսքը։ Դրանք միայն ցուցակներ չեն, այնտեղ տրվում է ցանկացած տեղեկություն ընտրողի մասին, սկսված անձնական համարից, նկարից եւ այլն։ Որքանով լեգիտիմ են այս փաստաթղթերը, սա մեծ հարց է։ Անձնական համարը դա կոնֆիդենցիալ տեղեկություն է ցանկացած մարդու համար, սա այլ պարզելու թեմա է։ Այս ագիտատորները ազդեցություն կարող են գործել արդյոք ընտրողների վրա, թեկուզ հոգեբանական։ Իհարկե, այո, սա միայն ընտրությունների օրը որոշված կազմակերպված քայլ չէ, սա ընտրություններից շուտ է սկսվել։ Բոլորս էլ գիտենք, ինչպիսի մարդիկ կան ախալցիխեում, 50 լարի կամ 100 լարիին համաձայնվող մարդիկ։ Սա նշանակություն ունի իմ որպես ընտրողի ցանկության համար, որովհետև ինչ էլ ուզում է անես, միևնույն է, մարդը, ով երկրում փոփոխություն է ուզում, նրանց անգամ կարող են ստիպել փոխել միտքը, հեշտությամբ գումար առաջարկելով։ Ընտրամասերում 1200 ընտրող կամ 300 մարդ ցանկացած կոորդինատորի համար եւ սա այժմյան սխեման չէ։ Սա վաղուց գրված համակարգ է, ուղղակի հիմա էլ ավելի են յուրացրել եւ հասցրել մինչեւ վերջ։ Ավելացնել են նաեւ քրեական մասերը, ինչը մինչ այժմ այսքան տարածված չէր։ Այս մարդկանց ընտրություններից առաջ հանդիպել են, տեսել, զրուցել, պայմանավորվել, առաջարկել են, ինչը պետք է գնվեր, գնել են։ Ուղղակի վերջին օրն է գրանցվում այս ամենը, մնացած ամեն ինչը կարգավորված է մինչ ընտրությունները։ Պարոն Դաթո, ուզում ենք հարցնել ձեզ ընտրամասերի մոտ ցուցակներով մոբիլիզացված անձանց մասին, արդյոք արել են նկատողություն և ինչ պատասխան եք ստացել կամ ինչպես եք տեսնում սրանում ճնշում ընտրողների նրանց ցանկության վրա։ Ռուսուդան, դուք նշեցիք, որ 25 մետր հեռավորությամբ կարող են կանգնել նրանց ներկայացուցիչներն ու ակտիվիստները եւ այլն։ Ես խոսում եմ այն անձանց մասին, ովքեր անվանակարտերով ներկայացրել էին տարբեր հասարակական կազմակերպություններից անձանց, հենց նրանք են զբաղվում դրանով։ Հենց ընտրամասում եւ ոչ մի 10-20-25 մետր հեռավորություն։ Այն անձին, ովքեր դրանով էին զբաղված, հարցրեցի, թե ինչու էին այստեղ եւ ինչ էին անելու։ Պարզ բացատրեցին, որ կուղարկեն մեքենաներ նրանց կներկայացնեն այստեղ ու կստիպեն ձայն տալ։ Մարդու ցանկությունն է, եթե նա չի գնում ընտրությունների, մի բան է, որ նա հետևում է կամ
Չի հետևում իր պարտականություններին, բայց մեկ այլ բան է, երբ ստիպողաբար բերում ես ու որ քվյարկի ցանկալից ուսակցության կամ տեխնազոյի օգտին։ Գումարներ բաժանելու հարցն այնքան դժվարություն է, ինչպես նշեց պարոն Զուրան։ Լինում են դեպքեր, երբ վերցնում են գումարը, բայց գնում և այլ ուսակցության տալիս իրենց ձայնը, բայց հաճախ այդպես չի լինում։ Նախկին ընտրություններում լինում էր բյուլետենների վրա գրանցումներ, նշումներ, օրինակ 33-րդ ընտրամասում դեպք է եղել, որ բյուլետենի վրա գրված էր մարդու անուն ազգանունը, ում չէին հավատում, որ կքվիարկեր իրենց ցանկալի թեկնածուի օգտին և այսպիսով ստուգում էին նրանց։ Այսինքն ընտրողը կարողացավ իր ինքնությունը ճանաչել։ Այո։ Ինչ այլ տիպի խախտումներ նկատեցիք։ Մեր տարածաշրջանում իրազեկվածությունը բարձր է։ Բոլորս քիչ թե շատ միմյանց ճանաչում ենք։ Ֆիզիկական արճակատման դեպքեր կարծում են չեն եղել։ Որովհետև ամեն դեպքում մեզ նման տեղեկություն չեն հասցրել, բայց մասշտաբային գնումներն ու բարձր ակտիվությունը հենց ընտրությունների ոչ լեգիտիմացման արդյունքն է։ Դուք բարձր ակտիվությունը կապում եք նրա հետ, որ իշխող կուսակցությունը ներգրավվեց ընտրողների մոբիլիզացման գործընթացում, այդպես է։ Այո, հենց դրա համար ասացի, որ նրանց մեքենաներով գնում տեղափոխում էին մարդկանց։ Առանձին վերցրած որքանով է այս գրավումները նպատակահարմար ու ծիծաղելի, սա յուրաքանչյուր բնակչի որոշումն էր, ով չնայած այս ամենին գնաց ընտրության և կրկին ձայնը տվեց կառավարող իշխանության օգտին։ Նշանակություն չունի ով և որ կուսակցությունն էր դա։ Պարոն Զուրա, ուզում եմ ձեզ հարցնել ընտրողների ակտիվության մասին։ Այս հարցի վերաբերյալ թե սոցիոլոգները և թե քաղաքաբանները տարբեր կարծիքներ են հայտնում, թե ինչու Սամցխեում գրանցվեց բավականին բարձր ակտիվություն, ինչպես նաև Ջավախքի ընտրատեղամասերում Սամցխեի համեմատ ցածր ակտիվություն էր։ Դուք ինչպես եք բացատրում, ինչը կարող է լինել սրա պատճառը, որ էլ ավելի շատ ընտրողներ ցանկացան սահմանադրությամբ տրված իրենց իրավունքը օգտագործել։ Որքանով է շատ չգիտեմ, իսկապես չեմ հետաքրքրվել, թե որքան է տարբերությունը, բայց որքան գիտեմ, Սամցխե Ջավախքում միշտ գրանցվում է բավականին մեծ ակտիվություն։ 2016 թվականի խորհրդարանական ընտրությունների հետ եթե համեմատենք, այն ժամանակ ակտիվությունը կազմում էր 53%, իսկ այս տարի մոտ 65%, տարբերությունը միևնույն է կար։ Կարծում եմ, որ վարչական ռեսուրսը հնարավորինս օգտագործված էր։ Հայաստանի մասշտաբով ամենամեծ ցուցանիշը գրանցվել է Սամցխեում։ Եթե դիտենք ակտիվության վիճակագրությունը, ապա Սամցխեի 17-րդ ընտրատեղամասը ամենաբարձրն էր։ Երբ օգտագործեցին ազգությամբ ոչ վրացի բնակչության ձայներ հավաքելը, կարող եմ ասել, որ սա ազգությամբ հայերին է վերաբերվում։ Սկսվեց նրանց ակտիվ մոբիլիզացումը, նրանց իբր տրվել են հաղորդագրություններ, որտեղ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից նշվում է, որ հայերը ձայն չտան հանդիմավոր կուսակցություններից, այս դեպքում հենց մեր կուսակցությանը։ Նման անհիմն տեղեկություններ էին հասնում մինչև մեզ։ Պարոն Դավիթ, դուք ապացույց ունեք այս մասին, որովհետև շատ նշանակավոր ու հետաքրքիր է այն, ինչ հիմա եք ասում։ Օրինակ, այս նամակը, հայտարարությունը, որը բաժանել են բնակչությանը, ունեք արդյոք դուք։ Այս հայտարարության իմաստը համարոտ այն, ինչ հիմա ասացի, կարող եմ հաստատել, որովհետև հենց հայ բնակչությունից ենք ստացել տեղեկությունը և նամակն էլ մոտ օրերին հավանաբար կփոխանցենք ձեզ։ Այո, հետաքրքիր է, շատ լավ կլինի։ Հայկական մասերում, որտեղ ընտրատեղամասերում հիմնականում հայերն են ընտրում, ընդդիմությունը ստացել է 700 ձայնից միայն օրինակ 10 կամ 5 ձայն։ Եվ դուք սա կապում եք այսպես կոչված նամակի հետ, որը բնակչությանն են բաժանել։ Նամակն էլ և այն համգամանքն էլ, որը իշխանությունը օգտագործեց իր օգտին, Միխայել Սաակաշվիլու հայտարարությունը, երբ իշխանությունը ազգությամբ հայերին շփոթմունքի հիմք տվեց, հայտարարությունում նա նշում էր Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին։ Ղարաբաղի կոնֆլիկտի թեմա։
Այս հայտարարությունը փորձագետները, պոլիտոլոգները համարեցին ջավախքում ակտիվության պակասի հիմնական պատճառ։ Ջավախքում, ինչպես արդեն նշեցի, 53% էր կազմում ակտիվությունը, որը որքանով է ճիշտ համարվում ձեր կողմից։ Համաձայնվում եք արդյոք փորձագետների հետ, որ այս հայտարարությունը ընտրողների վրա ազդեցություն գործեց։ Հանգամանք միայն այս հայտարարությունը չէր, ուղղակի հայտարարությունից հետո այն ալիքը, որը կարողացավ ուղղել իշխանությունը բնակչության ուղղությամբ, սա հաստատ ազդեց, որին մենք էլ համաձայնվում ենք։ Շարունակեք, ընդհատեցի, այս հարցի մասին եմ հարցնելու։ Երբ մարդուն խափում ես նրանով, որ եթե ազգային շարժումը հետ վերադառնա, հայերի համար խնդիրներ կլինեն, որ իբր նրանց տեղահանման հարցը առաջ կգա, նման ագիտացիա էր ընթանում ու տարածվում նման կեղծիք, որին ցավոք շատերը հավատացին և շատերի վրա մեծ ազդեցություն գործեց։ Չեք կարծում արդյոք, որ սա էր պատճառ, որ այն դեպքում, երբ ցամցխում ինչպես մեծամասնական, այնպես էլ անհատորեն զբաղեցրել եք երկրորդ տեղը, իսկ ջավախքում լրիվ այլ արդյունքներ են։ Հատկանշական է նաև, որովհետև մշտապես ազգային շարժումը ջավախքում թողնում էր տպավորիչ քվեարկության արդյունքներ, հնարավոր է, որ այս տարբերվող արդյունքի պատճառը հենց սա լինի։ Ոչինչ բացառել չի կարելի։ Իհարկե պատճառներից մեկը կարող է հենց սա լինել, բայց գիտեք, որ Հենզել Մկոյանի թեմայով էլ բավականին լարված տարածաշրջան է, հստակ տեղեկություններ չունեմ, թե ինչպես և որքանով արդար կերպ են անցկացրել ընտրությունները ջավախքում և ձայներ ձեռք բերելը ընդհանում էր նաև ջավախքում։ Շնորհակալություն, պարոն Զուրա, ուզում եմ ձեզ հարցնել։ Ի տարբերություն Սամցխեի, ջավախքից բավականին լավ արդյունքի եք հասել։ Դուք և ձեր կուսակցությունը, դուք քննարկել եք այս հարցը արդյոք, որ օրինակ մեծամասնական կարգով երկրորդ տեղն եք զբաղեցնում ջավախքում։ Օրինակ, միգուցե նախընտրական քարոզարշավն էր պատճառը, ինչպես եք բացատրում այս հարցը։ Շատ պատճառներով է Լախալցիխեում ցածր ցուցանիշ կար։ Պատճառները շատ են, բայց պետք է նստենք, քննարկենք, ուսումնասիրենք, իսկ դրա համար ժամանակ դեռևս չենք ունեցել։ Ինչ եք կարծում, ջավախքում էլ նույն խնդիրները կան, նույն սխալներն ու բողոքները գրանցվեցին ինչ Սամցխեում, թե այնտեղ տարբերվող իրավիճակ էր։ Այս հարցով հետաքրքրված և հետևաբար իրազեկ չեմ, և դրա համար էլ կգտնեմ ժամանակ։ Պարոն Զուրա, քիչ առաջ դուք նշեցիք, որ ընտրություններից շատ ավելի շուտ է սկսվում ընտրողների վրա ազդեցություն, ճնշում կամ գործունեություն գործելու պրոցեսը։ Ուրեմն, որպեսզի զրուցենք նախընտրական փուլի մասին, ինչպես անցկացրեցին ընտրություններն ու ինչպիսի խոչընդոտներ նկատեցիք հենց դուք, ինչ էր կատարվում երկու ամիսների ընթացքում մինչև ընտրությունները։ Կասեմ մի քանի իրավիճակ, օրինակ հանձնաժողովի անդամների վերաբերյալ և երբ մի քանի անգամ ստիպված եղափոխել մարդկանց, որոշ ժամանակից մարդիկ մերժում էին, ոմանք բանակում էին, ոմանք ֆինանսներում, ոմանք ոստիկանությունում էին աշխատում, կար նաև օրինակ բյուլետենների փակցման գործընթացներ, երբ ճղում էին և ծառից պոկում և այլն, այս ամենը ազդեցություն գործեց, փաստ է, որ տեսակ ուր հասանք։ Ձեր ընտրողների վրա ճնշում էին գործում, ամեն դեպքում վախենում էին, սա ի նկատի ունեք։ Այո, ասում էին, չենք ուզում և վերջ։ Ինչ պետք է անեն, որ ընտրությունները համարվեն լեգիտիմացված։ Ընտրություններն արդեն ոչ լեգիտիմ են, այլևս ինչ կարող է անել իշխանությունը։ Կրկին պետք է անցկացնի ընտրություններ, ուրիշ ոչինչ։ Մի քիչ ավելի բարդ իրավիճակ է, որովհետև մի կողմից ընդդիմությունը հրաժարվում է խորհրդարան մտնել, իսկ մյուս կողմից կառավարող կուսակցությանը մանդատները չեն հերիքում սահմանադրական փոփոխությունների համար և այլն։ Փաստ է, որ այսպես շարունակվելն անհնար է։ Ինչպես եք կարծում, ամենաճիշտ, հստակ այս իրավիճակին համապատասխան ելքը որն է, նաև հաշվի առնենք համաճարակային իրավիճակը, ոչ այդքան բարենպաստ։ Այս մարդիկ պատասխանատվությունը վերցրեցին իրենց վրա, համաճարակային իրավիճակն էլ, ընտրություններն էլ, մթնոլորտի, տնտեսության պատասխանատվությունը։
Larin Yevron dolara testul mecte inch vijacume. Martic haitararețin vor irenț ci heta cărcărumince ca dar vom șurci bolora care vor nai nevor, ne rank mena nici hanuțunum. Քանի որ սա արվել է, թող պատասխանատու լինեն ամեն ինչի համար։ Պարզ է, որ մարդ չի մտնի խորհրդարան, ոչ ընդդիմությունը, ոչ էլ ուրիշ մեկը։ Գարնանը ամբողջ երկիրը փակեցին կորոնավիրուսի կանխարգելման նպատակով հորինված միջոցներով։ Քիչ մնաց ամբողջ աշխարհը հավատար, որ Վրաստանի նման ոչ ոք չի պայքարում։ Բայց այժմ տեսնում ենք ինչ վիճակում ենք, բոլորին գերազանցում ենք, Ռուսաստանին, Բելոռուսիային, հիվանդների քանակով։ Սրա հետ մեկտեղ աճում են նաև մահվան դեպքերը։ Որտեղ է մենեջմենտը, ուր մնաց կորոնավիրուսի կամ տնտեսության բարեհաջող կառավարումը։ Փաստ է, որ երկիրը գլխի վար են արել, ամբողջ պատասխանատվությունը նրանց վրա է։ Պարոն Դավիթ, դուք ինչ եք կարծում, որն է ելքը ստեղծված իրավիճակից, ինչ կարելի է անել, որ այս ճահճուտից դուրս գա երկիրը։ Մինչև ձեզ հետ կապնվելը, լսում էի վարչապետի հայտարարությունը, երևի արդեն ծրագրում էին, որ վաղը կամ մյուս օրը սկսեն արգելել տրանսպորտային միջոցների տեղաշարժը, որի հիմնական նպատակն է խոչընդոտել համսի 8-ին ընդդիմության կողմից ծրագրված խաղաղ ցույցին։ Բայց սա էլ ավելի վատ կլինի և ավելի կզայրացնի ժողովրդին, Վրաստանի բնակչությանը։ Գլխավորը կլինի երկու ընտրություն. առաջինը, որ խոստովանի ընտրությունների կեղծման հարցը և նշանակի նոր ընտրություններ, իսկ երկրորդը կամ կստանա ժողովրդի կողմից մասային անհանազանդություն, որովհետև մարդիկ սրա հետ չեն համակերպվելու։ Հասկանում ենք, որ մարդիկ այս կորոնայից էլ չեն վախենում։ Տեսնում ենք, թե ինչպիսի ակտիվություններ են նկատվում մայրաքաղաքում։ Կարծում եմ, որ ամեն դեպքում իշխանությունը նման բերկետներով չի կարողանա հասնել իր նպատակին։ Այսինքն պետք է գնա զիջումների։ Փաստ է, որ վրաց ժողովուրդը մերժում է Բիդինա Իվանիշվիլին և նրա խմբին, կհաղթի ընդդիմությունը։ Սակայն պարոն Դավիթ, սա ընտրությունների արդյունքներից չի երևում։ Հասկանալի է, չեք ընդունում և ճանաչում, իրավացի եք, հնարավոր է շատ խնդիրներ եղան, բայց ընտրությունների արդյունքները ձեզ հակաճառում են։ Եթե Թբիլիսիի բյուլետեններին նայենք, դժվար է չընդունելը։ Ռուսուդան, երբ ընտրամասում գրանցված է 60 մարդ, իսկ Ցեսկոն հաշվում է, որ իշխող կուսակցությունը ստացել է 400-ից 500 ձայն, այստեղ իրոնիական է դրությունը և այն, որ արդյունքներից չի երևում, որովհետև անընդունելի էր այն, որ մինչև գիշերվա ժամը 4-ը Թամարժվանյան հայտարարություն չէր անում, ամփոփիչ արձանագրության վերաբերյալ, և հիմա դուք էլ եք տեսնում հեռուստաընկերության միջոցով, մի քանի ընտրատեղամասերում ընդունում են և ինչպես են չեղարկվում այն անհավասարությունները, որոնք գործում էին միայն իշխանության բարորության օգտին։ Սա այնքան մասշտաբային բնույթի է, որ այս ամենը միասնական ընդդիմությունները կհրապարակեն և Բիզինա Իվանիշվիլին այլ ընտրանք չի ունենա, պետք է հասկանա, որ ժամանակն է խաղաղ հրաժեշտ տա, թույլ տա այլ կուսակցություններին հասնել խորհրդարան և անձամբ նա կտեղափոխվի ընդդիմություն բավականին ամուր մանդանտներով։ Շնորհակալություն, պարոն Զուրա, ձեզ ուզում եմ հարցնել արկտերի վերաբերյալ։ Եթե դիտարկենք Սամցխեջավախքի ամփոփիչ արկտերը, կան մի քանիսը, որտեղ հավասարությունը չի համապատասխանում, բայց չի կրում այնքան մասշտաբային բնույթ, որքան այլ տարածաշրջաններում և մունիցիպալիտետներում։ Սամցխեում մաթեմատիկային լավ են տիրապետում։ Ինչ եք կարծում, գործ ունենք վարչության տեխնիկական կամ մարդկային գործոնի հետ։ Ոչ, սա կեղծիք է, գործոն կարող է լինել մեկ թիվ, երկու թիվ, բայց ոչ այսպես մասշտաբային։ Մեկ արկտ կար, 500 ձայներ գրանցված և հաշվարկել էին 1000-ից ավել, ինչ հոգնածության մասին է խոսքը։ Մարդը կարող է շփոթվել ու սխալ գրել մեկ թիվ, այստեղ ոչ ոք ապահովված չէ, բայց երբ մեկ թերթիկը ստուգում են 16 անգամ ու չեն գտնում սխալ, ինչ լեգիտիմության մասին է խոսքը։
Շատ անգամ եմ եղել ընտրություններին, ամեն ինչ հնարավոր է։ Չի բացառում, որ ինչ-որ մեկը կարող է բյուլետինը դուրս հանել իր հետ, կարող է կորցնել այդ ձայնը։ Դա չես կարող խոսքել, գրպանը կդնի ու կգնա, բայց հավասարությունը միևնույն է կպահպանվի։ Բայց այն ինչ այստեղ էր կատարվում, գժանոց էր։ Այս ուղղությամբ համեմատաբար լավ իրավիճակ է մեր տարածաշրջանում։ Այնտեղ, որտեղ ես եմ եղել և ընդհանրապես ախալցիխ էի ընտրամասերում, ազգային շարժումն ունի իրազեկ դիտորդներ և չեղարկման ձայների կեղծման և այլ առումով հնարավորություններ շատ քիչ են տալիս, հանձնաժողովն էլ ավելորդ գլխացավանք չի ցանկանում, նրանք այլ խնդիրներ ունեն։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ և հիմա մեզ միանում է պարոն Բեսարյոն Փոփխաձեն, մեր Վրաստան հանդուրժողականության դաշինք կուսակցությունից։ Բարի երեկո, պարոն Բեսո, շնորհակալություն, որ կտաք ժամանակ և եթերում միանում եք մեզ, նախ գնահատեք, ցանկանում ենք առաջին փուլում գնահատել Վրաստանի խորհրդարանական ընտրությունները, ինչպես անցկացվեցին այս ընտրությունները։ Ամբողջ նախընտրական քարոզարշավի ընթացքում կրկնում էի, որ ոչ նորմալ մթնոլորտ էր։ Ընտրական քարոզչության ժամանակաշրջանում փաստացիորեն ամբողջ դաշտը գրավել էր մեկ քաղաքական կուսակցություն։ Սա գովազդային դաշտ էր և տիրապետում էր միայն մեկ կուսակցություն։ Սա ինքնստինքյան խախտում էր և սա ոչ արդար ընտրությունների նախադրյալն էր։ Պարոն Բեսո, ինչ էր կատարվում հենց քվեարկության օրը, ընտրամասերում։ Սա հետաքրքիր է, որովհետև որոշ իրադարձություններ և երևույթներ մեզ մոտ էլ ախալցիխեում զարգանում էին։ Հետաքրքիր է, ինչ էր կատարվում Բորջոմում։ Վրաստանի խորհրդարանը որոշում ընդունեց, որի համաձայն ընտրամասերից 25 մետր հեռավորությամբ ագիտատորներ կարող էին գտնվել։ Ոչ թե հեռավորությամբ, այլ նրանք կանգնում էին ընտրամասի մեջտեղում, մինչև գլխավոր դռներն էր հասնում ընտրողական քարոզարշավը։ Բոլոր ընտրամասերի մոտ 30-40-50 մարդ էր կանգնած, միջանցք էին պատրաստել։ Երբ գնացի քվեարկելու, 25 մարդ կային, չէի ճանաչում, բայց ստիպված եղա 25 մարդուց բաղկացած միջանցքով անցնել։ Ես ինձ անհարմար զգացի, պատկերացրեք, ընտրողը, ով գալիս է, ով ձևավորել է իր ընտրությունը, բայց այդքան էլ վստահ չէ իր որոշման մեջ։ Այս ագիտատորները ազդում են նրա մտածողության վրա, որպեսզի նա փոխի իր որոշումը։ Ես վստահ եմ, որ ընտրողների վրա ճնշում գործում էին, ցանկացած ընտրող զգում էր ճնշում մինչև քվեարկելը։ Ցանկացած ընտրամասում դիտողների և հանձնաժողովի 95%-ը կազմում էին վրացական երազանքի կողմնակիցները, սա էլ նորմալ չէր։ Ես չեմ հիշում նման բան, որ հանձնաժողովի 10 անդամներից բոլորը լինեն երազանքի կողմից։ Բորջոմում առաջին ընտրատեղամասերից 15 մետր հեռավորությամբ գտնվում էր վրացական երազանքի թեկնածուի հսկայական պլակատը։ Մենք տարբեր քաղաքական կուսակցություններն ու հասարակական կազմակերպությունները դիմեցինք, մի քանի անգամ տրվեց այս հարցը, ոչ ոք չպատասխանեց։ Ես վստահ էի, որ ոչ մի արձագանք, ոչ մի որոշում և արդյունք չէր կարող հետևել այս հայտարարությանը և ցավոք չունեմ ոչ մի ապացույց, ոչ մի հաստատող փաստ չունեմ, որպեսի ապացուցեմ, որ այս կամ այն ընտրամասը կեղծվել է, բայց ես լինելով քաղաքական անձ և ունենալով շատ տեղեկություններ ընտրությունների ձայները կեղծելու վերաբերյալ, կարող եմ հստակ ասել, որ ամեն ինչ ընթանում էր ոչ նորմալ մթնոլորտում։ Ախալցիխ է Բորջոմ Միադիգենի ամբողջ Վրաստանի մասշտաբով, ամբողջ պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ 50%-ն անցնելու հնարավորություն քաղաքական կուսակցություններից ոչ ոք չուներ։ Հետևաբար ամենուրեք, որտեղ անցել են 50% բարիերը, ամենուրեք հարցականներ են, ով անցավ բարիերները, իհարկե վրացական երազանքը։ Դուք արդեն մի քանի անգամ նշեցիք կեղծման մասին, ինչպիսի կեղծիքների մասին է խոսքը, առավել եվս, որ դուք չունեք փաստացի ապացույց, ինչի մասին եք խոսում, մարդկանց մոբիլիզացումը ընտրատմասերի հետ նույնպես կապված է։ Այնինչ կատարվում էր դրսում, դա կեղծիք չէր, դա ուղղակի մթնոլորտ էր։ Կեղծիքին ինչ վերաբերվում է, դա լինում է արձանագրություններում, արկտերում, փաստաթղթերում։ 2000-ից ավել ակտեր են գրանցվել և ոչ մեկը չի համապատասխանում իրականությանը, սա շատ մեծ թիվ է, նման բան Վրաստանում չեմ հիշում։ Բավականին շատ խելացի փորձված հանձնաժողովի անդամներ, նախագահներ կան, բայց փորձը այստեղ ոչ մի նշանակություն և դեռ չի խաղում։
Եթե հրաման տրվել է, իսկ հրաման արդեն տրվել է հենց անձամբ Բիդինա Իվանիշվիլիի կողմից, որովհետև ուրիշ ոչ ոք չէր համարձակվի հրաման տալ, կարելի ասել, որ Իվանիշվիլին կամ Կոբախիձեն կամ ոմն մեկը տվել են հրաման կեղծելու և բոլոր հանձնաժողովների նախագահները ենթարկվում են այս հրամանին։ Եվ որքան հիմա հանձնաժողովի կամ ցեսկոյի նախագահները գոռում են, որ ոչինչ չեն կեղծել, էլ ավելի շատ է լսվում, որ հենց նրանց մոտ են կեղծվել ընտրությունները։ Ես նման բան չեմ հիշում Վրաստանում, որ բոլոր նախագահները դուրս գան և հայտարարեն իրենց արդարության մասին, որքան շատ անձ է արդարանում, այդքան շատ հարցեր են առաջանում։ Կասկածելի է, թե ինչու են միատարած գոռում արդարեն։ Պարոն Բեսո, չնայած այն ամենին, ինչի մասին հիմա խոսեցինք, իշխող կուսակցությունը միևնույն է չի հավաքել այնքան ձայն, որպեսի կարողանա որոշ միջոցառումներ անկախ անցկացնել, որպեսի սահմանադրական մեծամասնություն, ապա ինչու՞մն է արդյունքը այս ընտրությունների, եթե միևնույն է չկարողացավ այս բոլոր բերկետները հավաքել և յուրացնել։ Վրացական երազանքը սկզբում անցավ 54%-ով, որովհետև Թամար Ժվանյայի հանդեպ շատ բացասական տրամադրվածություն է։ Հասարակության մի մասը մտածում է, որ նրան պետք է ուղարկեն բանտ, իսկ մյուս մասը կարծում է, որ պետք է ուղարկեն տուն։ Սա հումանիզմի սկզբունքն է, ով մարդկային կարծիքներ ունի, մտածում է տուն ուղարկել, իսկ մյուս մասը ուզում է ուղարկել բանտ։ Ես կարծում եմ, որ Թամար Ժվանյային պետք է հեռացնել այնտեղից։ Թամար Ժվանյան կեղծումը սկսեց հենց հայտարարությամբ, որովհետև նա 54%-անոց արդյունք է ուղել վրացական երազանքին։ Սա արդեն նշանակում է, որ երազանքը պատվիրել է, իսկ նա իրականացրել է պատվերը։ 54% ստանալու դեպքում, երբ մարդիկ նույն ընտրամասում սուր և խիստ են տրամադրված ընտրությունների վերաբերյալ, Թամար Ժվանյան փոխեց թիվը և նվազեցրեց մինչև 44%-ը։ Դրանից ցածր իջեցնել չեն համարձակվում, բայց այս 48%-ն էլ նշանակում է, որ մարդիկ բոլորը գիտեն, որ ընտրությունները կեղծիք են։ Գիտենք, որ Վրաստանում ընտրություններն անցկացվեցին անարդար կերպով։ Սա գիտեն բոլոր քաղաքական կուսակցությունները, կլինի սա 45, 58, 56 և այլ տոկոսներ։ Ասում են, որ երկու ձայն կորել է, այդ երկու ձայնը ընտրողներին է պատկանում, այսինքն ընտրողին անուշադրության են մատնում, վրացական երազանքը մինչ ընտրությունները արդեն ժողովրդով չէր հետաքրքրվում, հիմա արդեն ընտրողների հետ է վարվում նույն կերպ։ Ամենավատն այն է, որ մարդկանց ասում են, թե արդար ընտրություններ են անցկացվելու, բայց նրանց ձայնն անգամ հաշվի չեն առնում։ Վերջում անպայման պետք է հարցնենք ձեզ լուծման մասին, որովհետև մի կողմից ոչ մի ընդդիմավոր քաղաքական կուսակցություն չի պատրաստվում մտնել խորհրդարան, իսկ մյուս կողմից վրացական երազանքը չունի լիարժեք գործունեություն իրագործելու իրավունք։ Ինչը կարող է լինել այս ճահճուտի ելքը, որ ուժը ինչ պետք է անի այս ուղղությամբ։ Վրացական երազանքը Բիդինա Իվանիշվիլին լավ կաներ, որ այս ընտրություններն անցկացներ ժողովրդավարականորեն։ Սրանով նրանք կպարտվեին ընտրություններում, բայց քաղաքականորեն կհաղթեին։ Հիմա վրացական երազանքին մնում է մի բան անել. Տալ լեգիտիմություն խորհրդարանին։ Բոլոր ընտրամասերը պետք է բացվեն միջազգային դիտորդների, կուսակցությունների ներկայությամբ, որովհետև մենք չենք հավատում հանձնաժողովին։ Բոլոր այդ մարդկանց ներկայությամբ պետք է լինի ընտրական թերթիկների բացումը, բայց այսպես չեն վարվում։ Այնինչ կարելի է անել, նոր ընտրություն անցկացնելն է։ Այս խորհրդարանը 20 տարի այսպես դիմակայել չի կարող, չի էլ կարող աշխատել այս ուղղությամբ։ Կլինի դա 1, 2 կամ 6 ամիս, այդ ընթացքում իր գործունեությունը կընդհատի։ Լավ կլինի երկրի դեմոկրատականության արդարության համար անցկացնեն նոր ընտրություններ։ Համարենք, որ չստացվեց, չհաջողվեց ու չեղարկվեց ընտրությունը։ Դրանում ողբերգական ոչինչ չկա, բայց պետք է լինեն նոր արդար ընտրություններ։ Շնորհակալություն, պարոն Բեսո, որ գտաք ժամանակ մեզ հետ կապնվելու համար։ Հաղորդման ընթացքում չի մասնակցում վրացական երազանքի թեկնածուն, սակայն հաղթանակից հետո ընտրությունների երկրորդ օրը Անտոնը Բոլաշվիլին դեռ մեծամասնական падգամավորի թեկնածուն փոքր մեկնաբանություն արեց հերոստանգերության մոտ, գնահատեց, ինչպես անցկացվեցին քվեարկության գործունեությունը, ձեր ուշադրության եք ներկայացնում նրա խոսքը։ Тунца შედეგი რომელიც დაფიქსირდა 64.97% ანუ 65%, რა თქმა უნდა ეს არ არის ბოლო, კიდე შეიძლება და დარწმუნებული ვარ, ალბათ კიდე უფრო გაიზრდება ხანდაჭილა. მეორე ტური გამორიცხულია, იმიტომ რომ მქონდა მე ბევრი შეხვედრა მოსახლეობასთან და ვიცოდი განწყობა. შედეგები მიღებული გვაქვს, მოსახლეობამ დააფიქსირა თავისი არჩევანი და შესაბამისად არ გვაქვს უფლება არ დაუჯეროთ მოსახლეობის განწყობას. მე მსგავსი არ ვსმენი არაფერი. თუმცა თქვით რაიმე არგუმენტი შესაბამისი ხონიზება გადაატარო.
Հենց քվեարկության օրը բողոքներ գրվում էին ոչ միայն դրամասերում, այլ նաև հասարակական կազմակերպության դիտորդները բողոքներ են գրել արդեն ընտրությունների շրջաններում։ Ինչ տիպի խախտումներ նկատեցին և ընդհանրապես ինչպիսի մթնոլորտում էին ընթանում 2020 թվականի խորհրդարանական ընտրությունները, այս մասին խոսեցինք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, նրանց դիրքորոշումը կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Հետևում էինք ինչպես վիճակագրական, այնպես էլ արհեստական խմբերի կողմից, ինչպես ամբողջ Վրաստանի մասշտաբով նկատվում էին որոշ ընտրողների վրա ճնշման միջոցառումներ, երբ ընտրամասերից դուրս փորձում էին ազդեցություն գործել ընտրողի ցանկության վրա։ Սա գրանցվում էր ամենուրեք և ոչ միայն սամտղեջավախքի տարածաշրջանում, սակայն այն ընտրամասերում, որտեղ մենք ներկա էինք, ընթացքային խախտումների մասին խոսք չունենք։ Ամփոփիչ արկտերի վերաբերյալ կային խնդիրներ, որի վերաբերյալ այսօր բողոք ներկայացրեցինք։ Երեք բողոք ենք ներառել, երկու սախալցի խեի ընտրատեղամասի, իսկ մեկը բորջոմի վերաբերյալ։ Սա ամփոփիչ արկտերի անհավասարության հարցն է։ Բալանսը պահպանված չի, այդ իսկ պատճառով պահանջարկ ունենք չեղյալ հայտարարել ընտրամասերի քվեարկության արդյունքները և հանձնաժողովի անդամների կարգապահական պատասխանատվություն ենք պահանջում։ Այն ընտրամասերում, որտեղ մենք չենք եղել, ընթացակարգային խախտումների հետ կապված ոչինչ ասել չեմ կարող, ոչ բացառել, ոչ էլ հաստատել։ Իսկ այն ընտրամասերում, որտեղ ներկա էին մեր ներկայացուցիչները, նշանակավոր ընթացակարգային խախտումներ չեն եղել, իսկ եթե լինում էր, ապա նկատողության արդյունքում վերացվում էին, այսպիսով արդյունքների վրա ազդեցություն գործող խախտումներ չեն գրացվել։ Համարում եմ, որ ագիտատորների հարցը այն խնդիրն է, որ ընտրողների լեգիտիմացումը միշտ դնում է հարցականի տակ, այնտեղից ելնելով, որ խնդիր է, թե որքան կարող է ընտրողը ազատ և անկախ ներկայացնել իր անձնական ցանկությունն ու կամքը։ Այնքան հաճախ են մշակում, վերափոխում, աշխատում ընտրողների վրա, որպեսզի ձայն տան ցանկալի կուսակցությանը, և այնքան բազմատեսակ են ազդեցություն գործում, համարում են, որ բացի քաղաքական կուսակցություններից, այս հարցը դուրս է գալիս ընտրական օրենսդրությունից, ընդհանրապես Վրաստանի օրենքները պետք է վերադասավորվեն և պետք է անցկացվեն նշանակավոր աշխատանքներ բնակչության իրազեկվածության բարձրացման ուղղությամբ։ Ընթացակարգային խախտումները, որը ենթադրում է ընտրական օրենսդրությունը, այսօր քաղաքական կուսակցություններին հնարավորություն է տալիս մոբիլիզացնել իրենց իսկ ընտրողներին, բայց սա չպետք է հասկանանք այնպես, որ ընտրողների վրա կարող են գործել ճնշում։ Այսպես չի կարելի, մարդիկ պետք է ձայն տան թեկնածուին կամ կուսակցությանը միայն այն դեպքում, երբ նրանց քաղաքական ծրագրերը ընդունելի են ընտրողի համար, սակայն այսօր նման բան Վրաստանում ամենաքիչն է ներկայացված։ Օրենսդրությունը ենթադրում է ընտրողների մոբիլիզացումը, ինչն այսօր քաղաքական կուսակցությունների կողմից օգտագործված է իրենց օգտին։ Ֆիզիկապես մոբիլիզացման հետ կապված ընտրամաս տեղափոխելու, ներկա բացակայելու և վերահսկման առումով, ինչը ընտրողի ցանկության վրա ազդեցության ավելի շատ է նմանվում, քան թե միայն իր ընտրողի մոբիլիզացման։ Ամբողջ օրվա ընթացքում հիմնական խախտումը դա ընտրողների դուրս գալն էր բաց բյուլետեններով, օրինակ համար 4 ընտրամասում, որը գտնվում էր Ախալցի խեի 6-րդ դպրոցում, նա, ով դուրս էր գալիս փակ թղթիկներով, հսկիչները պահանջում էին բացել բյուլետենները, պատճառ էր համարում, որ պետք է ստուգեն կարթե ոչ բյուլետեններում կնիքներ, կարթե ոչ ստորագրություն, իսկ այդ ընթացքում ընդհանրապես բոլոր ընտրողների բյուլետենները բացվում էին ու կարդում նրանց ընտրությունը։ Այս վերաբերյալ բողոք գրեցի և այս օրերի ընթացքում կքննարկեն հարցերը։ Գրեթե բոլոր ընտրամասերում մոբիլիզացված են վրացական երազանքի ագիտատորները։ Նրանք նշում էին, թե իրենց որ աջակից է եկավ ընտրամաս և նա, ով չէր գալիս, գնում բերում էին, ինչը կարծում եմ ճնշում գործադրել է ընտրողի վրա։ Ընտրական տեղամասերում ներկայացված էին վրացական երազանքի պատգամավորները, այդ թվում նաև պաշտոնյա պատգամավորներ Համբարձում Բաբոյանն ու Գիորգի Բերոշվիլին, ում ես տեսա ու գրանցեցի։ Սա հակաճառում է օրենքին, նշանակավոր էր նաև այն, որ շատ ընտրամասերում խախտվում էին COVID անվտանգության կարգերը։ Բացի սրանից կային շատ դեպքեր, երբ ընտրողները կաբինայում հեռախոսով նկարում էին իրենց բյուլետենները։
Սա հիմնական միտումներն էին, որոնք հայտնաբերվեցին ընտրության օրը։ Եվս մի թեմա։ Գյուղ Մոսխում ընտրողներից մեկը հայտարարում էր, որ երբ նրա մոտ տարան արկղը, նա պառկած էր, իսկ նրա ամուսինը տանը չէր, իրականում նա քվեարկել է առանց անձնագրի։ Նա չէր կարող ելնել և հանձնաժողովի անդամներին տալ իր անձնագիրը, և այս ընտրողը իմ հետ զրույցում հայտարարում էր, որ նա չէր ցանկանում ձայն տալ վրացական երազանքին, բայց ասել են, որ պետք է նշեր 41 համարը, և նա ընտրությունն արել է 41 համարի օգտին։ Ինչ վերաբերվում է ամփոփիչ արկտերին, այնտեղ կա բավական լուրջ անհավասարություն։ Մենք սրա հետ կապված տարածաշրջանի երկու մեծամասնական ընտրամասերում այսօր մինչև օրվա վերջին բողոք կներկայացնենք։ Ընթացակարգային հարցերի վերաբերյալ խախտումներ գրանցվում էին կազմակերպության կողմից, ընտրամասում գրվել էր մոտ 100 բողոք։ Այդ թվում գրվել էր նաև Սանցխե Ջավախքում, Ախալցիխեում ոչ, բայց Դինոց Մինդայում ընթացակարգային հարցերի վերաբերյալ բողոք գրանցեցինք։ Ինչպես նաև ընտրությունների ավարտից հետո միտում հայտնաբերեցին կարգտերի վերաբերյալ խնդիրներ ստեղծվեցին։ Մեր դիտորդների մոտ խնդիրներ առաջացան, այդ թվում նաև Սանցխե Ջավախքում էլ։ Չէ ընտրվում համապատասխանաբար ստուգված, ստորագրված և կնիքով արկտեր։ Եվ այս առումով նշեցինք, որ մի քանի ընտրամասում կգրեինք բողոքներ, որից հետո տվեցին ստուգված փաստաթղթեր, բայց եւ այնպես այս առումով բողոք միևնույն է գրել ենք։ Պատճառաբանում էին պրինտերի խնդիրը, բայց այնպիսի դեպք էլ ունեցանք, որտեղ ասեցին, որ թուղթ չունեին, որպեսզի պատճենահանեին։ Ընդհանուր միտումը, որը մեր հսկողության արդյունքում պարզվեց, սա վերաբերվում էր արկտերին։ Դրանք կապված են դիսբալանսի հետ և բավականին շատ է նկատվում այս հարցը։ Կան փաստաթղթեր, որտեղ փոփոխություններ են նկատվում, կան որտեղ մաս է բացակայում։ Այս առումով էլ բողոք կգրենք բոլոր համապատասխան տեղամասերում։ Վերջնական բյուլետենների քանակը գերազանցում էր եկած ընտրողների քանակին։ Ճիշտ է, շատ դեպքերում ուղում էին ընտրատեղամասերում, բայց մենք սրա մասին բողոք էլ գրեցինք, որովհետև նմանատիպ տեղեկություն ստանալու ժամանակ տեղում աշխատում էին պարզել խնդիրը և հաշվարկում էին։ Նշեմ նաև, որ մեր կազմակերպությունը արդյունքները շուտափույթ կարգով հրապարակել էր, նման խնդիրները կազմում էին մոտ 8%։ Ճիշտ է, կարող է շատ մեծ ազդեցություն չգործել այս քանակը, բայց 4 կամ 4.5%-ային տարբերություն է տալիս ստացված արդյունքների թվերում։ Շատ ընտրամասերում հանձնաժողովի անդամները չէին փոխվում։ Նույն դեմքերն էին հանդիպում, շատ դեպքերում, որ անդամների հետ կապ ենք ունեցել, զարմանում էին, թե ինչու են սխալվում։ Ես չեմ կարող ասել, թե սա ինչի պատճառով է, սակայն մենք համարում ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այս հարցը պետք է քննարկի և պետք է բացատրություն տա, թե ինչու են տեղի ունեցել նման խախտումներ, որովհետև նախկին ընտրություններում նմանատիպ խախտումներ չեն եղել։ Մեզ համար սա էլ է զարմանալու։ Ջավախքում նույնպես նման բողոքներ չեն գրանցվել։ Ինչից առաջացան նման շատ սխալներ, չգիտեմ։ Սա ստրեսային մթնոլորտից էր, թե ինչից էր, չեմ կարող ասել։ Մեզ համար էլ անբացատրելի է, սակայն այս առումով կարծում եմ, որ ՑԵՍԿՕ-ն կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարություն պետք է անեն, որովհետև նրանք պետք է ընտրեին իրավասու անդամների։ Այսպիսին էր այսօրվա դիալոգ հաղորդումը։ Մենք քննարկում և ամփոփում էինք 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների քվեարկության արդյունքները։ Շնորհակալություն դիտելու համար, ցտեսություն։